Նինոծմինդայի շրջանի Ղարմա գյուղի ծիսակատարությունների տունը վերանորոգվում է։ 2024 թվականին տեղական բյուջեից գումար էր հատկացվել Ղարմայի անմխիթար վիճակում գտնվող հացետան շենքը բարեկարգելու համար։ Աշխատանքների մեջ ընդգրկված էր պատերի, հատակի և առաստաղի հարդարումը։ Սակայն տարվող աշխատանքները բավարար չէին, որպեսզի շենքը հանձնվեր շահագործման։ Ուստի այն շարունակվելու է այս տարի։ Տեղեկացնենք, որ աշխատանքների համար հայտարարված մրցույթը շահել է Մարգար սահմանափակ պատասխանատվության ընկերությունը։ 5084 լարիով այն պետք է շարունակի ծիսակատարությունների տան վերանորոգումը, իսկ 2913 լարիով բարեկարգի Նինոծմինդա քաղաքի գերեզմանոցի գործիքների համար նախատեսված տնակը։ Չմոռանանք նշել նաև այն մասին, որ շենքում գույքի և ամանեղենի հետ կապված բոլոր հարցերը լուծել է Ղարմա գյուղի ռուսաստանաբնակ բարերար Երվանդ Մկրտչյանը։ Գյուղի ծիսակատարությունների տանը աշխատանքները սկսվել է անցյալ տարի հունիսից, ամբողջովին մեջը վերանորոգվել է։ Մեր գյուղի բարերար Երվանդ Մկրտչյանը կազմակերպությամբ սաղ, սեղան, աթոռ, ափսե, ամեն գազի պլիտայով, բանով ապահովել է մեր գյուղին։ Այս տարի արդեն սկսել են դրսի գործերը։